Աշխարհի յուրաքանչյուր պետությունում, յուրաքանչյուր տնտեսությունում, նույնիսկ ամենահզոր տնտեսություններում, այնպիսիք ինչպիսիք Միացյալ Նահանգների տնտեսությունն է, Եվրամիության միասնական տնտեսությունն է, միշտ էլ հնարավոր են բարդություններ եւ դժվարություններ։ Մեր երկրների պես երկրներում այդ բարդություններն ու դժվարությունները առավել ևս կարող են լինել ավելի հաճախ։ Այստեղ չափազանց կարևոր է, որ այդ դժվարությունների ու բարդությունների պահերին մենք անմիջապես չսկսենք մեղավորներ փնտրել, մենք անմիջապես չսկսենք պատասխանատուներ ման գալ, եւ եթե իրավիճակը մի քիչ կայունանում է, անմիջապես չփորձենք դափնիները մեր ուսերին քաշել։ Այսպիսի իրավիճակներում ամենակարևորն այն է, որպեսզի մեզնից յուրաքանչյուրը խուճապի չմատնվի եւ մեզնից յուրաքանչյուրը կատարի իր պարտականությունները։ Այդ ժամանակ այդպիսի դժվարություններն ու բարդությունները շատ ավելի հեշտ են հաղթահարվում։ Այնուամենայնիվ պետք է հատուկ շեշտեմ, որ իմ տպավորությամբ Հայաստանի բիզնես հանրությունը 2014 թվականին վատ չի աշխատել եւ հիմնական մասով հաղթահարել է առկա դժվարությունները։ Նկատի ունենալով այն համատեքստը, որտեղ աշխատել եք դուք, հարգելի գործարարներ, նկատի ունենալով տնտեսական իրավիճակն աշխարհում, Եվրոպայում, Ռուսաստանում եւ մեր տարածաշրջանում տարին պետք է համարել արդյունավետ։ Նոր տարին իր հետ բերում է նոր հնարավորություններ, որոնք կապված են Հայաստանի Եվրասիական տնտեսական միության անդամակցելու իրողության հետ։ Բայց նաեւ գիտենք, որ նոր հնարավորությունները նաեւ նոր մարտահրավերներ են։ Չեմ կասկածում, որ մեր ձեռներեցները մրցունակ են, իրենց լուրջ ասելիքն ունեն եւ այդ ասելիքը ասելու են նաեւ նոր տնտեսական միության ներսում։ Դուք կարող եք դա ասել ձեր գործերով, արդյունավետ աշխատանքով եւ նոր գաղափարներով։